Ադրբեջանական հակին և մինվալ ազ լրատվական կայքերը Ռուսաստանի տարածքում այլևս հասանելի չեն։ Այս հարթակների գործունեությունը սահմանափակել է Ռուսաստանի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը դիտարկող Դաշնային ծառայությունը գլխավոր դատախազության պահանջով։ Պատճառը, ինչպես նշում է ռուսական կողմը, Ուկրաինայում տեղի ունեցող դեպքերի վերաբերյալ ադրբեջանական կայքերում հակառուսական լուրերի տարածումն է։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ երկուսն էլ ֆինանսավորվում են իշխանական կամ իշխանամետ աղբյուրներից, կարելի է նշել, որ դրանք որոշակիորեն պաշտոնական դիրքորոշումներ են։ Արգելափակված կայքերն, ինչպես եւ սպասվում էր, հերքել են ներկայացված մեղադրանքները, շտապելով ռուսական կողմին մեղադրել ճշմարտությունը թաքցնելու փորձի համար, սակայն ադրբեջանական մեկ այլ լրատվամիջոց ոչ միայն խոստովանել է հակառուսական ուղղվածությունը, այլև անկեղծորեն ներկայացրել պատճառը։ Այնտեղ նշված էր, որ իրենց հակառուսական տրամադրվածությունը պայմանավորված է Ռուսաստանին Արցախա-ադրբեջանական պատերազմի ժամանակ հայերին օգնելով։ Արցախում ռուս խաղապահների տեղակայումը հենց առաջին օրվանից դժգոհությամբ ընդունվեց Բաքվում։ Ադրբեջանի հարցերի փորձագետը նկատում է, որ նաև այս պատճառով է, որ իշխանությունը գաղտնի ֆինանսավորում է Ռուսաստանի դեմ բողոքի ակցիաները, թեև Ուկրաինայում ընթացող գործողությունների վերաբերյալ պաշտոնական մեկնաբանություններից Բաքվում սովորաբար խուսափում են։ Ադրբեջանում ոչ պաշտոնական մակարդակում, բայց պաշտոնական հովանավորությամբ տեղի ունենում հակառուսական տրամադրության բարձրացում։ Ուկրաինայի իրադարձությունները այսպես լավ առիթ էին, հա, այդ տրամադրությունը ավելի բաց արտահայտելու համար։ Դրա մասին խոսում են հատկապես մի շարք ֆորումներում, սոցկայքերում կատարվող գրառումները, միջոցառումների կազմակերպումները։ Ադրբեջանում հակառուսական դրամատրությունները թափ են հավաքում, և մասնագետը չի բացառում, որ ռուսական նոր սահմանափակումները դեռ կհամալրվեն։ Չի բացառում նաև, որ կավելանա արգելափակված ադրբեջանական լրատվամիջոցների թիվը։ Նորայդ Շողիկյան, Արման Թովմասյան, Լուրեր։